tarifteyiz. RFS. Hi. Բժիշկ ջան, շատ զարգացած է երեխանիմ, շատ, ամբես կամերայի հետ կաշխատիոր. Հա, կերևա, կերևա. Հա, հա, բալանդը, հլով իրկաննի, իմացել եմ, որ դուք շատ հաջողակ, պլաստիկատ օպերացիակ երեք. Պլաստիկատ չէ դիգին, պլաստիկատ ուրիշ բան, պլաստիկ, պլաստիկ. Պլաստիկ, պլաստիկ, իմացել եմ, որ շատ հաջողակ, պլաստիկ օպերացիակ երեք. Երեխիս կուզեմ ուղես։ Ուղես, վերից վար, ծավտան, բժշտյան։ Լավությանը տագիս դուս կուկամ։ Կուզեմ աչկերը ուղես, սպես հավակվի իրար վեր ասպես։ Չաճա, այդպես կերի։ Կերի, կերի։ Տոշնի կերսար սանգաշ։ Մեկը չկա։ Մե բայ, սպես տապագի, տոշնի կերսար սանգաշ։ Երգի։ Ես ամդս կողնեք կաշը, սաղ իրանց նմանվավ, սաղ։ Կուզեմ, ասպես ուղիղ թիկ, բոյող ծնդես շատ չէ, մեր 20 սանցի է։ Հա, 20 սանցի բոյողնը, հա։ Ադպես կերգի, ծայցա։ Երգի։ Ես թեվեր նուղեղնի, ոտը ասպես… Բա Մե, դաստեմ մազստեմ, դաստեմ շատ չէ։ Հա, հա, կարլ եմ։ Մեզ դիգինջան ես ճարտած յաշիկը տարտուզ։ Հա։ Երեխութ տարտուզ։ Հա։ Բամ տիսը, հա։ Արի պալաջան, բժիշկը կուզե պալսը։ Հա, հա։ Բա, հա։ Մեզ անգլերին կխոսիոր։ Հա, մորն է կաշի Արի դիգին ջան, արի։ Դե հանվեք։ Հանվեք պարկենք։ Ինչի՞։ Որովհետև ավելի երեշտ է թազն սարկենք, քան այդ հայվենին կա պերեց էլ կարենք։ Ծաճա, այդպես կեղի։ Կեղի։